Այո, մեր եթերում Արսեն Գրիգորյանն է։ Եթե Արսեն Գրիգորյան անունը ես լսում եմ եւ պետք է դիտեմ տեսահոլովակը, համոզված եմ արդեն, որ տեսահոլովակի նկարահանումը իրականացրել է G Production-ը, հանձինս Խաչիկ Եղոյանի։ Եվ այսօրվա տեսահոլովակի կարելի ասել ներկայացումը, որ մենք պետք է ձեզ ցուցադրենք, պրեմիերաչը, որովհետեւ մենք արդեն բազմիցս ցուցադրել ենք, նորից ձեռագիրը Խաչիկ Եղոյանինն է։ Հատկապես շնորհակալություն եմ նրանցից հայտնում G Production-ի ողջ աշխատակազմից, անդամներից, որովհետեւ մենք կարողանում ենք իսկապես եթե տեսահոլովակներ վարել մեկը մյուսից յուրովի տարբերվող։ Իսկ մեր հեռախոսամարը չի տարբերվում մեկը մյուսից, այսինքն հենց մեկն է 51-60-38 հեռախոսամար։ Զանգարում եք, միասին գոն ենք կարելի ասել շաբաթվա վերջի օրը ավարտենք, եզրափակենք բարձր տրամադրությամբ, ինչ որ չափով կարելի է, տոնական օրերը ինչ որ չափով կարելի է խախտել։ Այսօրվա իմպյուրն է լինելու արդեն շատ սիրված երգիչ Աբելը։ Նա ընդամենը ունի մեկ տեսահոլովակ, բայց այդ մեկ տեսահոլովակով կարողացավ հավաքել մի մեծ երկրպագուների բանակ եւ արդեն կատարել նրանց ցանկությունները։ Նրա երկրպագուները նրան խեղտամայն անում եւ ասում են, թե երկրորդ տեսահոլովակը որ երգի հիման վրա պետք է նկարանվի։ Համոզված եմ Խաչիկ Եղոյանի գործում նրանք չպետք է խառնվեն, որովհետև տեսահոլովակը նորից իրականացրել է G Production-ը։ Իսկ քանի որ ես շատ եմ խոսում այս G Production ասվածի մասին, հերթական տեսահոլովակը, որից հետո արդեն կշարունակենք մեր զրույցը։ Շոու բիզնեսի երկրորդ Արսեն Գրիգորյանին մենք արդեն դիտեցիք։ Հետաքրքիր է, միչև ծրագրի վերջը կարող է բոլոր Արսեն Գրիգորյանների տեսահոլովակները դիտենք, նամանավանդ որը որ նկարել է G Production-ը։ Այսպես չի կարելի, չէ՞։ Երևանի առավոտն ուղիղ եթերում պետք է ինչ-որ չափով փոփոխություններ եւ նաեւ այնել ոչ այն առումով, այդ գործում նորից G Production-ը մեզ այսօր օգնելու, որովհետեւ իմ հյուրը շատ սպասված մի երիտասարդ է, որը ես ինքս էլ դարձա նրա երկրպագուն, երբ որ առաջին անգամ լսեցի երգը, դեռ տեսահոլովակը չէի տեսել։ Շատ տաղանդավոր անձնավորություն, որ համոզված եմ յուրովի ամեն անգամ կներկայանա իր լսարանին։ 51-60-38 հեռախոսամար մեզ արդեն միացել են, ռոպեն էլ շատ թանկ են մեզ համար, այնպես որ այո, մեզ մոտ ավարտված է Կոմերցիոն դաթարը։ Ես Սիրո Բալյուս եմ ախտում բոլոր այն հեռուստադիտողներին, ովքե որ հենց նոր է միացել Երևան հեռուստաընկերությանը եւ հասկացել են, որ ուղի եթերում դեռեւ աշխատանքը շարունակում է Երևանի առավոտը ծրագիրը 51-60-38 հեռախոսամարի նաեւ օգնությամբ։ Իդեպ իմփյուրը արդեն տաղավարում է, սպասում եմ նրա այդ զրույցի, այսպես բռնկում եմ, խոսեմ նրա հետ եւ ինձ բոլոր հուզող հարցերի պատասխանները կարող եմ ես ինքս ստանալ։ Դուք էլ կարող եք ստանալ, եթե մեզ զանգարեք մեր ավանդական հեռախոսամարով։ Չնայած նրան ներկանալու պես ես արդեն հիասքանչ ծաղկների բուրումնալից հոտից կարող եմ այսպես շարունակել մեր եթերը եւ Սիրո Բալյուս մաղթել մեր հյուրին։ Այսօրվա մեր հյուրն է արդեն սպասված եւ սիրված, կայացած կարող եմ ասել, երգիչ Աբելը։ Բարի լույս։ Շնորհակալ եմ Աբել ջան, որ առավոտ շուտ արթնացար, իմ հրավերքը ընդունեցիր։ Դու առաջին անգամ ես մեր տաղավարում, ո՞նց ես քեզ զգում։ Նորմալ։ Նորմալ ասած լավի մեջ թե վատի։ Լավ։ Լավի մեջ։ Իսկ առավոտյան ինչպես ես արթնանում, հեշտ, դժվար ու շուտ։ Էլի նորմալ։ Նորմալը ո՞ն է։ Կարո՞ղ ես ինձ բացատրել, օրինակ առավոտ քանիսին ես արթնանում։ Դարապես երկար եմ քնում։ Բայց ասա այսօր շուտ եմ արթնացել 7:30-ից։ Մեզ մոտ գալու համար։ Իսկ սուրճի հետ ես օրը սկսում, թե միանգամից նախաճաշում ես։ Չէ, սուրճի հետ եմ սկսում։ Իսկ թեյ։ Թեյ այդքան հաճախ չեմ խմում։ Իսկ շոկոլադ։ Շոկոլադ հաճախ օգտագործում։ Լավ, Աբել ջան, քանի որ ավանդական հարցերից է կողքունանք, ռոպեները շատ մեր սուղ է, մենք ներկացնելու ենք քո առաջին դեբյուտային տեսահոլովակը։ Նախ սկսենք ամենասկզբից։ Աբելը որոշեց երգել, որ տարիքից ես երգել վաղուց եւ ինչու միանգամից որոշեցիր սենց շոու բիզնես մուտք անել, հա։ Ինչա առիթ հանդիսացավ։ Ասեմ, որ երգում եմ վաղուց, սովորել եմ Սպենզարանի անվան երաժշտական դպրոցում, համար 17 ձայնի պահպանման դպրոցում, վոկալ բաժնում, դասական, հիմա էլ սովորում եմ կոնսերվատորիայում, 5-րդ կուրսում, նորից վոկալ բաժնում, դասական, ավարտում եմ, այդպես։ Եվ որոշեցիր արդեն ունենալ տեսահոլովակ, մի քիչ երգից խոսենք, հա, ումն է, ինչպես… Երկը գրել է Արման Ղազարյանը, գործիքավորումը կատարել է Արա Թորոսյանը։ Արդեն որակը պապահոված է։
Արմա Ղազարյան, Արա Թորոսյան, իսկ դու մի անգամից տեսա Հոլովակի իրականացումը, ասենց առանց ինչ-որ խնդիրների որոշեցիր Խաչիկ Եղոյանը նկարի, ինչու՞։ Ասեմ, ուրեմն Խաչիկի հետ արդեն ծանոթ ենք 1 տարի։ Այդպես ծանոթացանք, ես երկ ներկայացեցի իրեն, հավանեց եւ ասեց, որ պետք է աշխատենք։ Եվ սկսվեց այդպես ասած գործունեությունը։ Նտրեցինք երգը, մի քիչ շատ երկար տևեց, ձայնագրություններ, գործիքավորում։ Եվ այն էլ առաջինը, որակով պետք է լինի։ Այո։ Եվ վերջապես ստացվեց։ Տեսավ Տեսահոլովակը։ Իդեպ ասեմ, Տեսահոլովակը մենք պրեմիերը արել ենք մոտավորապես 1 շաբաթից առաջ, ես եւ Սեյնեն անհամբերությամբ ուզում ենք Տեսահոլովակը ներկայացնենք, որովհետեւ երբ որ առաջին անգամ ինքներս դիտեցինք, հասկացանք, որ այս երգիչը ունենալու է մի մեծ երկրպագուների բանակ։ Քանի որ շատ խոսեցինք, ժամանակն է դիտենք Տեսահոլովակը, որից հետո քննարկենք արդեն իսկապես մոնր մոնր հարցերը, այնպես որ Խաչիկ Եղոյան, Տեսահոլովակի ռեժիսոր, երկի հեղինակ Արման Ղազարյան, գործիքավորում Արա Թորոսյան, իսկ հերոսը հենց ինքը Աբելն է։ Մնացեք մեզ հետ եւ շտապեք զանգար 51 60 38 հեռախոսամարով։ Ամեն մի գիշեր ունի լուսաբաց։ Այո, Աբելն է մեր հյուրը, մենք սիրով շարունակում ենք մեր եթերը եւ իհարկե զրույցը շարունակում ենք։ Աբելի, դու կարող ես միանալ մեր զրույցին 51 60 38 հեռախոսամարով, եթե շտապեք զանգալ, որովհետեւ մեր ժամանակը բավականին սուղ է։ Աբել ջան, ես գիտեմ, որ որպես հերոստա եթեր առաջինն ես։ Ես մոտ եւ այն էլ մեզ հյուր, ես շատ շնորհակալ եմ դրա համար ես համոզված եմ հեռուստադիտողները շատ նորություններ կուզենան քեզանից լսել։ 2007 թվականը միանգամից եզրափակեցիր Տեսահոլովակով, հենց խփեց 2008 թվականը, ինչ է սպասվում, ինչ կարող ենք սպասել Աբելից։ Երևի մի քիչ շաբլոն խոսքեր ասեմ։ Նոր Տեսահոլովակներ, նոր երգեր արդեն մտքում կա։ Այո։ Եվ երկի դու հիմնականում որ երկաներ ես աշխատում։ Ունեմ երկ Վաչե Ավեյանից երկեր։ 6-8 հասված։ Այո։ Ռումբա։ Եվ ունես նորից երկ Արմանի հետ։ Չէ, դեռ ոչ չկա։ Միայն Վաչե Ավեյանը։ Գործում կլինի։ Իսկ ինչպես ես վերաբերվում այն փաստին, որ հիմա շատ շաբլոն դա են հավ դուետ ասվածը։ Հնարավոր է նորից դուետ ասվածը լինի, հենց կապակցված լինի քեզ հետ։ Ինչ որ մի երգ չու հետ դուետ կազմես։ Հնարավոր է, բայց կոնկրետ որոշված ոչ մի բան չկա հիմա։ Իսկ ու՞մ եք ցանկանալ դուետ կազմել։ Չեմ ուզում երգ չի անոտած, այլ ուղղակի ցանկանեմ անել որ ոչի մեջ։ Եվ մեր այսպես գերագույն աստղերից, հա, կա տենց ինչ որ մեկը, թե սովորական, սովորական երևի Այդպես ավելի ճիշտ կլինի, հա, կարծում եմ։ Ոչն էլ, այսինքն պրոբլեմ չէ, էլի, ցանկացած ոչում։ Հնարավորություն կա հանդես գալու։ Իսկ դու որոշել ես մեկ ոչ ընտրել, թե պետք է անդադ փոփոխվես լսարանդ մեծացնելու համար։ Կարծում եմ փոփոխվեմ։ Իսկ ես ընդհանրապես ով է օգնում, որովհետև շատ դժվար է շոու բիզնես մոտ գործել, այն էլ հիմիկվա, հա, շոու բիզնեսը շատ խոչընդոտներ։ Պետք է հարթել, պետք է ճանաչել ընդհանրապես մարդկանց, իմանալ լավ ռեժիսոր, լավ երգահան, ճիշտ է այս երգը, ճիշտ չէ, ով է հիմնականում այս գործում քեզ օգնում։ Խաչիկ Եղոյանը, Տեսահոլովակի ռեժիսորը, որը նաև հանդիսանում է իմ պրոդյուսերը, նա է օգնում, բոլոր հարցերը ինքն է կարգավորում։ Իսկ Աբել ջան, դու նրան վստահում ես։ Իհարկե։ Ես վստահում եմ ներողություն, այնքանով որ մեր հարաբերությունները ստեղծվել են ոչ թե երկիչ պրոդյուսեր, այլ ընկերության հիմքերի վրա։ Դրա համար վստահում եմ։ Իսկ ձեզ մոտ պայմանագրային վիճակ է, թե ուղղակի ընկերական։ Նայել։ Ես ասում եմ, չպետք է Խաչիկ Եղոյանին վստահել, պայմանագիրը պետք է ստորագրել։ Լավ, հարգանքներս նրան, մենք շարունակենք զրույցը, հա։
Հիմա շատ-շատ են բամբասանքները հիմնականում, հա։ Ես գիտեմ, որ երկիչը կարող է ոչ մի բան չանել կամ անել մի այնպիսի անհետաքրքիր գործ, չհիշվի իր գործով, բայց մի թերություն, մինուս, եւ նա արդեն բամբասանքի արդով մեծ գովաստանա։ Ինչպես ես վերաբերվում դու բամբասանքներին։ Կարծում եմ նորմալ է բամբասանքը։ Մի քիչ զգուշ պետք է լինենք։ Ինչ ես կարծում։ Չեմ կարող ասել այդպես, որտեղ դեռ նոր ես դրա համար։ Այո։ Բայց այս տեսալովակից հետո կա ինչ որ արդեն բամբասանք, որ ականջիդ հասել է։ Չէ, դեռ չի հասել։ Ես քեզ քիչ հետո կասեմ այդ բամբասանքը։ Մենք ունենք հեռուստադիտող, որի հետ կարող ենք զրուցել։ Բարի լույս, դուք եթերում եք։ Ալո։ Ալո, մենք լսում ենք ձեզ։ Պաստորին կապը ընդհատվեց։ Հոգչի նորից փորձեք 51638 հեռախոսամարը, ես կզրուցեմ ավելի հետ, միջև դուք կմիանաք մեզ։ Իսկ քո ամենամեծ քննադատը ով է։ Ամենամեծ քննադատը ընտանիքս, փոքր եղբայրս։ Ինչու՞ նա երաժշտության հետ կապ ունի։ Այո։ Եվ երաժիշտ է։ Երաժիշտ է։ Ես վստահում եմ իրեն։ Ուղղություն ցույց է տալիս հատկապես համոզված եմ։ Այսինքն, այո, ցույց է տալիս, ես ված չեմ զգում, որ ինքը ինձ ուղղություն է ցույց տալիս։ Օրինակ նոր ինչ-որ գործ, որ լինում է, ես ցույց եմ տալիս նրան։ Նա իր դրական կամ բացասական կարծիքներն է հայտնում։ Բայց առաջինը ընտանիքս իմանում է, քանի որ այսպես ասած երաժիշտների ընտանիքում եմ ծնվել։ Եվ Եվ այդպես։ Լավ, եւ այդպես։ Ունենք հեռուստադիտող, որը կարծես թե միացել է, շարունակենք։ Բարի լույս, դուք եթերում եք։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, դուք։ Ես նույնպես շատ լավ։ Դուք ունեք արդեն շատ լավ երգիչ, ձեր կողքը նստած, շնորհավորում եմ ձեր սերին։ Ես կուզենայի ձեր կողքը լինեի, ձեր երեքի երկուսի հետ լինեի։ Դուք ավելի շատ լավ տեսահոլովակ ունեք, շատ լավ ձայն։ Պրոստը արդեն շատ արտիկների մի մեծ բանը գալիս է ձեր հետից, որ այդպես առաջ գնացեք։ Այս 2008 թվական թողնինի ձեր համար լիքը առատա, լիքը երկեր երկեք, եւ ձեր երկու բաղուհիներին հանկարծ հուզահատ չանեք։ Մենք ձեզ շնորհավոր ենք ավել, ընտանիքն էլ իմ շատ ուրախ է, շատ լավ մարդ, արդեն ձեր խոսալով զգացնում եմ, որ դուք շատ լավ մարդ եք, եւ կարելի է ձեզ վստահել որպես երգիչ։ Շատ գիտեմ, սպասներ այդպես ասած ձեր նման մեկին։ Իշխանուհի, իմ անունը Ձիաննա է, սերինեն հիմա դասի է։ Դամեք, հա։ Երկրորդը։ Դուք ապելի արդեն երկրպագուհին եք։ Այո, իհարկե։ Եվ ի՞նչ եք, ի՞նչ սպասելիքներ ունեք դուք ապելից։ Օրինակ, ես առանց ինչ-որ վարանելու ես Ձիան մեծ երկրպագուհին եմ, թե մարդը իմ ընկերուհիներն են։ Ահա։ Մենք ցենտ բալետ ենք իրանանելու, մեծ դեմերում ենք իրան տեսնելու։ Դուք հիմա ձեր ընկերուհիների հետ եք։ Ալո, դուք լսում եք ինձ։ Մենք երի հետ ենք հիմա ընտանիքում, ընտանիքում։ Ես իրա տեսա հոլովակը արդեն ձեր եթե երբ որ տեսա, ես այսօր քիչ շուտ զարգա, թե որ լսեց ձեր հյուրը ավելն է լինելու։ Ես դեռ միացել եմ ձեզ առավոտ շուտ։ Շատ շնորհակալ եմ քեզ, քո նոր տարվա բարեմաղթանքը բոլոր հեռուստադիտողներին։ Կապը ընդհատեցին, փաստորեն հանգստանալ եք ասում։ Ահա։ Լիքը տեսա հոլովակներ ունենա 2008 թվականում, մեծ բեմեր ունենա։ Ձիաննա, քեզ էլ շնորհավորում, ձեր հեռուստանգերին, ձեր հեռախոսավարուհուն, շատ լավներ ինքը։ Ու քեզ էլ շնորհավորում Ձիաննա, մեզ ձեր եթեներ կանանջ լինի մենակ։ Եվ արդեն գերակյորեն էլ էլի աշխատել, մենք ձեզ կարոտում ենք։ Մենք գերակյորեն ենք աշխատում, դուք վաղը մեզ դիտեք, շնորհակալ ենք ձեզ։ Շնորհակալություն։ Փաստորեն պետք է ինքը հիմա հանգստանա։
Իշխանուի ջան, ես համոզված եմ ինքը իր ընկերուհիների հետ, գիտես որ երկրպագ ունեցա, ասես անունդ գրում է Աբել, որ ասես բարձրացում, ասես ալիքներ են անում երկի ժամանակ, այդ երկրպագուներից է։ Պաստորեն ստացվել է քեզ մոտ, առաջին տեսալովակ շատ քչերի մոտ է ստացվում, համոզված եմ կա երկիչ, հինգը տեսալովակ ունենում է, ոչինչ չի ասվում։ Ուրեմն շատ ճիշտ ընտրություն ես կատարել, թե ովքեր պետք է քեզ հետ աշխատեն, օրինակ քո երկրպագուներին, դու հիմա ինչ կմաղթեր 2008 թվականին, և նաև մեր ամբողջ ազգին, հա։ Ամենակարևորն է դա, խաղաղություն, սեր, միություն, շնորհավորում եմ բոլորին նոր տարին և այդ ամենը թողտա Աստված։ Թողտա Աստված, 2008 թվականն է, այդ ամենը մենք պետք է սպասենք, իսկ ես շնորհակալ եմ նաև բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր որ առավոտյան շուտ արթնանում են, միանում են Երևանի առավոտը ծրագրին և բարձրեն գնահատում մեր աշխատանքը։ Եվ քանի որ կարելի ասել, Աբել ջան, դու մեր ծրագրում այս տարվա, հա, վերջի հյուրն ես, մենք սկսել ենք առաջի հյուրն էլ լինի շատ բարձր որակի և վերջինը, որպեսի տարին կարողանանք ճիշտ եզրափակել, չնայած վաղը լինելու ենք եթերում, բայց ոչ ուղիղ, և նորից Կապունի Ջի Production-ի հետ, չգիտեմ ինչ արել Խաչի Գյուղանը Երևան հեռուստաընկերության հետ, և լինելու ենք երկու շաբթի օրը, ես և իմ գործընկերուհին ուղիղ եթերում, և վերջ, հանդիպելու ենք արդեն 2008 թվականին, ես կցանկանայի, որպեսի 2008 թվականին, երբ որ լիներ դու մեր հյուրը, հենց հունվար ամսին, հա, մի անգամից ասեր, Զինա ջան, տեսալովակը նկարահանված է, պետք չէ պրեմիերան լինի, մենք կարող ենք սպասել, ընթացքի մեջ է, բայց ես կցանկանայի, որպեսի դու նորից յուրովի ձևի կարողանայիր քո լսարանին զարմացնել, շնորհակալ եմ քեզ հերթական անգամ, քեզ ամենալավ բաները, մեծ բեմեր, հաջողություն, և իմացի, որ Երևանի առավոտը ծրագրի հաղորդավարուհիների պես ընկերներ ունես քո կողքին։ Շնորհակալ եմ քեզ։ Շնորհակալ եմ ձեզ հյուրընկալության համար։ Շնորհակալ եմ եւ իհարկե նաեւ մեր հովանավորներից ինձ հետաքրքիր հանդիպումներ կազմակերպելու գործում օգնելու համար, հատկապես Ecofood ապրանքանիշին։ Շնորհակալ եմ Շանտ ընկերությանը, Մուսալեր ռեստորանային համալիրին, Ալիոնուշկա գեղեցկության սրային, որը գտնվում է Սայկյան 10 հասցեում, եւ իհարկե Լինդեզա տաքսի ծառայության 51889 հեռախոս համարով։ Շաբաթվա վերջ մենք եզրափակեցինք այս շաբաթ, որոշեցինք թե ինչպես որտեղ կարելի է նոր տարին անցկացնել, կհանդիպենք վաղ և նաև մյուս օր, այնպես որ ես ձեզ տոնական բարձր տրամադրությամբ բարի օր եմ մաղթում, մնացեք Երևան հեռուստաընկերության հետ և համոզված եղեք, որ նորից միանալու ենք այս տարի և նորից ասելու ենք բարի լույս Երևանի առավոտը ուղիղ եթերում։ Ամեն մի գիշեր ունի լուսաբաց, բայց իմ խենթոքում մութ գիշեր է անդարձ,